որնե իմաստը կյանքի հրանց հավատքի չկա ոչ մի լավոր հրանց Աստծո կամքի հավատքն է որ տալիս է մեզ ուժ ու թևեր որ ճախրենք դեպի վեր Աշխարում տիրի միայն ուսուսեր Մեր թողաղոտքս հասնիքս դու մեր տեր Բարիությամ լծվեն չարսարդեր Աշխարում տիրի Դժվար օրեր, աղոթիր և կանչիրդ էր, ու քո առջև կբացվեն բոլորը փակ դռներ Հավատքը մեր սրտում է եկած դարերից, Տեր օգնիր մեզ երկնքից Աշխարում